Կարևոր է նշել ոչ միայն այս մեդալի կարևորությունն ինքնին Ռուսաստանի Դաշնության համար, այլ նաև այն ժամանակահատվածում, երբ դա տրվեց և ինչի ֆոնին դա տրվեց։ Մինչ հիմնական խոսքիս անդրադառնալը, ուզում եմ ասել, որ մեծ շնորհակալություն Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին, որ ուղղակի և անուղղակի փաստորեն ամրապնդեց հայ հասարակության մեջ արմատացած այն խորը կասկածները, որը վերջերս արտաբերեց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, որ Եզրասը փաստորեն հանդիսանում է ռուսական հատուկ ծառայությունների գործակալ, և Ռուսաստանի Դաշնությունը շատ ուղիղ տվեց այդ պատասխանը, որ այո, իսկապես հանդիսանում է, կասկածներ մի ունեցեք, ինչը նաև հիմնականում գալիս և հանգուցալուծվում է հետևյալում, եթե մենք փորձենք հասկանալ, թե հատկապես ում և ինչի առթիվ են տալի, ինչի առթիվ է տրվում այս մեդալը, ապա կարող ենք տեսնել, որ այս մեդալը հիմնականում Ռուսաստանի Դաշնությունը տալիս է այն քաղաքացիներին, կամ այն կազմակերպություններին, կամ այն կառույցին, որ անուրանալի, աներևակայելի, անպատկերացնելի ջանքեր է դրել Ռուսաստանի Դաշնության անվտանգության համակարգում, որը անուրանալի ջանքեր է դրել, օրինակ, հատուկ ծառայություններ է մատուցել, հիմնականում տալիս են այն ժամանակ, երբ քաղաքացին, անհատը, անձը, կազմակերպությունը երևելի ներդրում է ունենում, օրինակ, և հատուկ անձնական ծառայություններ է մատուցում Ռուսաստանի Դաշնությանը։